Բարեկամներ, հարգանքներս, մենք հիմա գտնվում ենք շրջանային, ինչ ախպեր։ Շրջանային 2 դրոպ 9 հասցեում եկել ենք մեր անուշ ախպերների մոտ, ովքեր դեռ արդեն մեկ 20 տարի սովոր են Porsche-երի վրա, գերմանական ու լավ այդպես բրենդային լուրջ muscle car, muscle car են ասում, muscle car-երի վերանորոգում են անում մեր աբոյենք։ Հիմա մենք ստեղ ենք ու հենց սկզբից ուզում եմ ձեզ ասեմ այն բանի մասին, որ ստեղ մենք ունենք կարդան, ոնց է հայերեն ախպեր, կարդան, որը բերել ենք Եվրոպայից մեր Տիգրան ախպոր օգնությամբ, հեսա չենք է բացել, ես երկու օր աբոյս մոտ է չենք բացել, որ գանք ձեր հետ միասին բացենք ու ցույց տանք ինչ տեսքով է հասել մեզ, կբացենք, ցույց կտանք կոնկրետ այս դետալը Հայաստանում գտնելը նախ բարդ է, երկրորդը գտնելուց էլ, ասենք, չգիտես ինչ առնելու, մերը գերմանական արտադրությանն է, լրիվ նոր, արժեքը բերենք ստեղ հասցնենք մի 150 հազար դրամ, բայց լրիվ նոր ու գերմանական, հեսա տես դե գրած է Գերմանի, Գերմանի նկարի, այսինքն սա 100%-ով լավ աշխատող նոր պահեստամաս է համարվում, հետևաբար շատ լավ գինը 150 հազար, ստե տեղում կարաս գտնես օգտագործածը, աբոս 100-ից 120-ով, չէ՞, բայց այս էս լրիվ հետ է, դե, այսինքն, եթե ուզում եք նորը ու որակովը, մենք ձեզ այդ հարցով կօգնենք, իսկ գերմանական մեքենա ունեցողները, եթե գերմանական լավ պահեստամաս են որոնում, թող զանգեն այս համարով մեր Տիգրանին WhatsApp-ով, նա ձեզ կօգնի։ Իսկ ես հիմա փորձեմ էսի բացել։ Բացեմ, որովհետև ճիշտ ժամանակն է բացելու, համ լավ անուշ ախպեր է ուղարկել որակով ապրանքից հասկացող, համ էլ լավ որակով գործ են անելու մեր աբոյենք, Աբոն ու Ռոմանը, որ 100 տարի էս գործն են անում, իրանց համար էսի խոսքի, ոնց որ այն պապիներ են վաղ ոնց էին 06-ից լավ հասկանում, այդպես լավ իրանք հասկանում են լավ ավտոներից։ Հետևաբար մենք իրանց հետ ընկերացել ենք, մտերմացել ենք ու շուտ բանից ինչ հարց կա, իրանց մոտ են գալի։ Ճիշտ եմ բացում, թե սխալ եմ անում, Ռոման։ Դու շատ ես բացել, գիտեմ։ Բան է, նոր տարվա նվեր է, Սանտա Կլաուսի նվեր է։ Ահա, հեսա։ Գտանք մեր կարդան, ճիշտ էի բացում փաստորեն։ Հիմա մտ ընդհանուր նայենք ինչ վիճակ է։ Ռոմ, դու նայ հələ տես լավն է, դու որպես մասնագետ հասկացի էլ, եսի մեր ուզածն է, որակը դուրը եկավ, հեռվից ես նայում։ Նայեք, 150 հազար դրամով այսենց ունենալու եք լրիվ նոր կարդան, որի անունը հայերեն չգիտենք, ով գիտի, թող գրի։ Տեսա, պատվեսնոյով, 6 ծականիով, հեն ինչ է։ Հետն է, հա, հետի չգովան, в общем։ Հա, դե հիմա էս էս վերցնում ենք ու գնանք մեր քանդող աբոյի մոտ, քանդում է հիմա մեր հինը, որ տեղադրենք նորը։ Լավն է, աբո։ Աչքի տակով կնայես հələ։ Իդեալական։ Լավն է, չէ՞։ Գերմանականը չի կարող վատել լինի։ Գերմանական չի կարող վատել լինի։ Այո։ Ուրախություն երթևեկ ես։ Հա, երթևեկ եմ։ Հեսա հենց առաջինը երթևեկել եմ դեպի Ալավերդի։ Հիմա մենք ասում ենք խնդիր ինչի համար ինչ համար ենք փոխում։ Խնդիրը կարդանը այստեղ մաշվել է։ Ինքը ձեն է հանում։ Հիմա այս Ձենը ավելի շատ լսում ենք։ ձենից է։ Ստեղ էլ։ Հա։ Դրա համար էս գցում ենք այն կողմ, նորը դնում ենք։ Հələ էս նորը տես շարժ է, էլ նույն ձև։ Էս էս խաղ ունի մտնող էլ նա։ Ոնց։ Կպետք է խաղա։ Հա։ Մտել խաղցում եք։ Այն մեկն էլ։ Ձեն չունենք։ Всё, էսի լավ գազանություն էլի։ Ու մենք բանը որոշինք, որ այս վեցծականի մուֆտը չփոխենք։ Մնա իրանինը, հենա վերևնա։ Օրիգինալը մնա, բայց ասենք էս էլ վատը չի, քաշով բանով նույնն էր, չէ, աբո։ Հա։ Քաշով ամեն ինչով նույնն է, այսինքն հենց գերմանականն է ու շատ հավանական է, որ հենց Porsche-ի արտադրանքը լինի, որտեղ Գերմանիայում են սարքել, չինականը չի։ Սրանից կա չինական, էլի կա գնային կատեգորիայով նույնը լինի, բայց գերմանականը միշտ էլ լավն է, որտեղ իրանց արտադրածն է, էլի։ Ուրախ եմ տեղեկացնել, որ արդեն կարդանը, մեքենաշարժը, մեքենաշարժ խողովակը տեղադրված է։ Այդ անունը ես հորինում, էլի։ Տեսեք, լրիվ նոր, բացի այս 6 ծականի ռետինա, ընկերներ, սա հինն ենք թողել, բան, էլի զավասկո, չէ։ Մնացած արդեն մեր Գերմանիայից եկած տռուբան ենք դրել, խողովակը, այո, բարեկամներս։ Այստեղ դնելուց ճիշտ է, մի քիչ բան է լավ, ներկը քերվել է, բայց սա քանի որ աչքի համար տեսանելի չի, մեր վեջին էլ չի։ Կարևորը մեքենան լավ գնա, արդարացնի իրեն։ Հիանալի է։ Ավտի, Աբոն և իր ընկերը Ռոբը, Ռոմը, Ռոմ, Ռոմ, Ռոմը ախպերը, հենա, երկուսով սարքին ավտոն։ Ընդամենը կես ժամ ու վերջ, տեղադրված է։ Իսկ ընդհանուր սպասելով բանով արդեն մոտավորապես ամիս ու կես սպասում ենք, որ գա շարժիչ խողովակը, որ դնենք ձգենք, էլի։ Ախպեր կարդանի անունը դրիմ շարժիչ խողովակ։ Շարժիչ է, էլի, ախպեր, ֆրցնում ա ռեդուկտորին, ռեդուկտորները ստեղ ա ֆրացնում։ Ու այդպես։ Ավտոների օր ա, այսօր լուրջ ավտոների օր ա։ Jaguar, չէ՞։ Էսի ստարտ ստոպ ա, թե էս ա։ Որի մոտ ա։ Ցույց տու։ Դե դες ցույց տու ինչ ա։ Էդ ուրիշ բան ա։ Ձեռը ձախ դե։ Կային գալիս ա։ Սպասի։ Ուշացար, ախպեր, այլի։ Հիմա փագեմ կգա հետ, չէ՞։ Ես կփագեմ։ Գնա իրան, եկավ։ Հիմա նայեք ինչա կատարում, բանալին բացում ես։ Ասենք, էս այն ավտոն ա, որ պարետները չեն կարակ էս տուգանել ռեմենի համար։ Բայց այսօր տուգանել են, չէ՞։ Մինչև խոդ են գնի։ Խոդ են գա։ Հա։ Գելան, եկավ։ Եկավ, եկավ։ Ու հիմա մենք գործարկում ենք շարժիչը։ Խոդ ենք տալի։ Всё։ Ես պատի ձախով իջցնես, ահա։ Ասեմ ձեզ շատ լուրջ տեխնիկա եմ ես հիմա վարում, ես հետևի սա բաներ ցույց սիրուն ա, ռոմանտիկ ա։ Այս զնակը 1000 արժի։ Այս մեքենան վաճառվում է ու ինքը Եվրոպայում ավելի շատ պահանջարկ ունի, քան Հայաստանում։ Ասենք, սա մեծագույն հաճույք է վարելը, էսի ձեր համար սովորական մեքենա չի։ Զորությունը։ Դզում է։ Քշած ընդամենը 99,000։ Տաչիկները նկատենք ինչքան սիրուն է։ Ամեն ինչ, էսի այն ժամանակվա ավտոն ա, որ ինժեներները ավտո են սարքել, ոչ թե ես իմ ինչ։ Հիմա Վարդան, իջի դեսից նկարի մտ կռուգանեմ գամ, որ կպցնենք իրար, էլի։ Դեսի, բան եմ ուզում անեմ։ Դուռը։ Հիմա պռամ գամ նոր բացեմ։ Մատ ուզում եմ այդ նույն կռուգանը Վարդան դեսից նկարել։ Հա, փակում ես հետ։ Փակիր, քաշում է վրա։ Հետևի բռնակները պես է, պես։ Նա։ Ինչ կա ստեղ։ Գեղեցկություն ա, գեղեցկություն։ Նկարի։ Հա։ Հիմա պարկինգ դրած ա, էսի բացում եմ, իջնում ա։ Շահեն, էսի, էսես էլի դնեմ տեղը։ Սես թող մնա, չէ՞։ Հիմա ջուրը նայի լավ ա, անջտեմ։ Հա։ Նայ դու էլ ունես նույնից։ Ինքը որ թվի արտադրանք ա, Շահեն։ 90։ 90 թվականին նենց ավտո են սարքել, որ մինչև այսօր իրա կոմֆորտով, իրա ձևով, տեսակով սաղին ծալած ունի։ Հիմա իջի տեսել է, տենում ես իրա կոմֆորտը։ Արի հələ մեր բակը ցույց տաս։ Բակը նայ։ Jaguar։ Շահեն, ինչքան ես ասում ես ավտոն։ 45։ 45,000 դոլար։ Մանավանդ Եվրոպայի հայեր։ Իմացեք, որովհետև ճշտվել են, գիտենք, որ Եվրոպայից ավելի լուրջ են գնահատում, ուզողներ եթե լինեն, կամ Ամերիկա թեկոզ, որ այս ավտոն կա։ Նա իրական է եւ Երևանի փողոցները մինչև հիմա էլ քշում է, էլի, նշի որ քշում։ Դա այդ ավտոն էլ բաց ցույց տան, դա մարդը հետաքրքրվի, էլի։ Սես հետաքրքիր որ ելնի իմանա, էլի։ Ու ասեմ, որ այս մեքենայի վրա տեղադրված է ջրածին։ Շահեն, ինչ կասես այդ մեքենայի վերաբերյալ կարևոր տեղեկություն։ Խնդիր չունի, սիրուն, ինչ չկա վրա։ Էսի բացում ես։ Բաց է։ Բաց է։ Բաց է, բացում։ Արի բաց էլ։ Ա, էսի պես։ Որս ինչ է այսքան։ 90 թվականի Jaguar, ինքը, բայց էս փչած է, թե իր զավասկոյն է։ Կապոտ կրել է։ Կապոտ կրել է, մնացածը զավասկոյն է գնա։ Այսինքն կարելի ասել զավասկոյ ավտո է, էլի, սիրողների համար։ Այդ պրիսոսկա ունի։ Չէ, 45 խալի։